Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ս հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Պրեմիում, Շանթ Սերիալ, Շանթ Մյուզիկ, Շանթ Նյուզ։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Լիլի, ես ինչ ես տեղանում, երեխեք, մի հատ է ձեր պատրաստվելը թողեք եկեք արագ բեմ։ Ինչ ա եղել, Լիլի, հլի նայեք, վայ, ջուրդ լինզաներս ճղվեր չտեսնեիք ես սենց։ Լիլի, մարդիկ հոգնել են տոնական բդից, փակի մի հատ բդերըդ։ Երեխեք, ես որոշել եմ հանգստանամ, քանի որ մեզ ակումբում այս տարի արձակուրդ չեն տվել, ես հենց ստեղ բեմի վրա կհանգստանամ։ Լիլի ջան, բեմի վրա ոնց ես հանգստանալու։ Շատ հանգիստ, Սոնա ջան, արևը կա, ծովը կա, ինձ նայող տղամարդիկ կա, իրանց կողքից էլ է, որ կանայք բզում են, ասում են, քիչ նայի, այդ կանայք էլ կան։ Լիլի ջան, ախր ոնց ասեմ, դու հիմա սենց շատ խնդալու ես, է։ Անայ ջան, ես եմ խնդալու, թե դուք շորերով ու կոշիկներով եկել եք պլյաժ։ Լիլի ձեռ ես առնում մեզ։ Աղջիկ ջան, մենք համար ունենք իրար հետ խաղալու, գնա շուտ տեքստը սովորի արի, հա, վեր կաց։ Դուք արդեն ինձ խանգարում եք հանգստանալ։ Հա, երեխեք չեք հասկանում, մենք խանգարում ենք նրան հանգստանալ։ Փոխանակ մի հատ պայման ստեղծենք, ամեն ինչ անենք, որ մարդը նորմալ հանգստանա։ Տոմա մի հատ ճայի ձայներ հանի։ Շատ լավ երեխեք, շարունակեք, Անայ ջան, դու կլինես են տան կանանցից, որ հենց տենց խալաթով մտնում են ծովը, մտի։ Մաշա, իսկ դու կլինես բույոկը, գնացինք երեխեք։ Ցխելի սիմինգի, չուչխելի, բարջամի, տղեմանի։ Զարա, ես տենց էժան տեղեր չեմ հանգստանում։ Ներեցեք, իսկ որտեղ եք դուք հանգստանում։ Եգիպտոս։ Լրիվ նեֆերտիտին ես։ Հա, ինչ, բուրգերը կա, սվինքսը կա, ու այսքան հայ կա այս սեզոնին։ Ճիշտ ես ասում Լիլի ջան, ամեն ինչը կա, բայց մի մոռացի, որ դու շանթում ես։ Շանթում չէ, շանթել շեյխում ա։ Աստորեն, ես է կարա այսենց հանգստանայի, ստեղ մահալ կդնեի, կողքը պլասմասից աթոր, սեղան, կլիներ լրիվ իմ դաչան։ Մաշ ջան, իսկ ձեր դաչայում Wi-Fi կա։ Իհարկե կա։ Երեխեք, պաստորեն ես էլ կարայի Մաշայից դաչայում հանգստանայի։ Երեխեք, մի գրվեք։ Սա ընդամենը Լիլիի հիվանդ երևակայությունն է։ Սխալվում ես Անայ ջան, ես շատ լավ էլ հանգստանում եմ, հիմա դուք դրանում կհամոզվեք։ Էնդրյու։ Մոմ, հա։ Ծանոթացեք երեխեք, մասաժիստուս ա։ Տոմա ջան։ Կարող եմ մի հատ սլյունյավչիկ կապենք, լոզերդ գնաց ոնց էր աղջիկ ջան։ Սխալվում է Զարա։ Իմիջիայլոց ինձ դուր են գալիս փորով, բոխաղով ու փրչոտ հայ տղամարդիկ եղավ։ Չնայած ում եմ ինչ խաբում, ես էլ եմ ուզանում եմ դրանից միլիոն Զարա։ Վերջացրեցիր, դե հիմա գնականների տեքստ ենք ասելու։ Հանգստացեք, իր անունը Էնդրյու չի, ինքը Հենդոն ա Կասյանցի։ Մաշա, հետ դու որտեղից գիտես։ Մենք իրայից շտանգա ենք պարապում։ Հենդոն
լավա գնաս, քանի մեր ակումբի տղաները քեզ չեն տեսել։ Թե չէ մեր ճլեզները ինչ պիտի անեն էս Ապոլոնին։ Կատակ եմ անում։ Հենդո գնա, քանի ես քո պրեսի կուբիկներով, կուբիկ ռուբիկ չեմ հավաքել։ Չէ, էլի մի գնա։ Գնաց Ապոլոնը։ Մեզ սով էր։ Վայ Զարա ջան, ինձ թվաց դու ես մի պահ առանց կոսմետիկայի։ Նորմալ է Լուիզա ջան։ Տարիքի հետ սկսում են աչքին բաներ երևալ։ Հանգիստ։ Չհասկացա։ Ժողովուրդ դուք լրիվ եք գժվել։ Հլես կոմարի։ Աղջիկ ջան, դու գոնե գիտակցում ես դու ինչ ես արել, հա? Ես քեզ ինչ ես թույլ տալիս։ Քեզ ով է թողել իմ գրիմյորկայից տապչանը վերցնել։ Այս տապչանը իմ գրիմյորկայում դրած էր, որ ես իրա վրա սալյարի ընդունեմ։ Ես ինչի չի պատասխանում։ Դե ոնց ասեմ Լուիզա ջան, ինքը հիմա Եգիպտոսում է, ռոումինգի մեջ է, էլի։ Չի պատասխանում, որ շատ փող չգրի։ Հասկացա։ Տակ, այսօր ինչ է կատարվում ձեր աղանդում։ Դուք մի րոպեից պարելու եք, ինչի հագնված չեք։ Լավ, դուք հագնված չեք, հասկացանք։ Դու ինչ ես հանված։ Այս ինչ է կատարվում։ Կարջան, կլինի մենք այսօր չպարենք։ Անեն ջան, իհարկե չի լինի։ Հենց սենց էլ պարելու եք, ով է մեղավոր։ Գնացիք պատրաստելու, արագ։ Գնացեք։ Զարա, գնացեք։ Վեր կաց։ Գնացիք պատրաստելու, երեխեք։ Լավ ես գում քեզ, հա։ Ինչ ես անում, Լիլի։ Ես ինչ վիճակ է։ Երեխեք, ասցի գնացեք պատրաստելու, չհասկացա։ Դու լրիվ մեզ որոշել ես խայտարակ անել, հա։ Կար, ուղղակի։ Մի արդարացե, երեխեք, ասցի գնացեք պատրաստելու, յա։ Լսի, կանգնի էլ։ Արի մի հատ սելֆի ան։ Գնացիք պատրաստելու։ Բրավո, ևս մեկ գժական շոու, Սոնա Եսայան, Dance Studio-ի և Women's Club-ի գեղեցկուհիների կատարմամբ ձեր ծափարությունները։ Շնորհակալություն։ Բարի երեկո, բարի գալուստ Women's Club, շնորհավոր հին նոր տարի։ Այո, շնորհավոր հին նոր տարի ու հենց հին նոր տարվա նախաշեմին ուզում ենք ներկայացնել նոր ու թարմ սթորիզներ։ Բեմը արտակում են Պոնչը, Զիրոյանը և իհարկե մեր Women's Club-ի աղջիկները։ Ձեր ծափահարությունները Բարի երեկո Women's Club, ոնց եք։ Լավա նոր տարվա ծախսերը բան, տենց ֆերզակ չէ, նորմալ։ Ես եմ մի քիչ էլի մի եսքան չաղացել եմ։ Բեմում ուզում հրավիրել իմ լավագույն ընկերներից մեկին, Զիրոյան։ Խնդրում եմ բարձր ծափարություն երեկո։ Ոնց է։ Հենց նոր եք։ Շնորհավոր հին նոր տարի եւ Սուրբ Ծնունդ անցած մի հատ շնորհավոր ինտերեսներես։ Եվ միանգամից մեր առաջին սթորին դեպք հունվարի 3-ին։ Հասել ենք էլ խեշը վսնում։ Բերել ես։ Հա, բերել եմ։ Ինքնա։ Մաքուր ինքնա։ Հետևից է պոչ չկա։ Ու ես լապոլդը չեմ։
Հաստատ Հետևիցս նայել եմ մարդ չկա, որ շեմ տոշնի ասաղ։ հաստատ լավ ապրանք է։ Ապե ցենտր ապրանքա մենակ համար 50,000 դրամով տան։ Կարա թանկ ես ասում, ապե 50,000։ Ապե մի ժամի ուշացար կարող է կրկնակի լինի աղբեր։ Հա։ Հա, Պետք է փորձեմ նոր։ չես վստահ։ Վայ։ Ստահում եմ, փորձեմ նոր։ Լավ ապեր։ Փորձի աղբեր։ Ահա ինքն է։ Արա ով եկա որտես հատ կճանա սայքո կավտանը։ Հաջորդ ստորին սերիալի նկարարման ժամանակ։ Դերասանները պատրաստ են, կարանք սկսենք։ Մեկ րոպե դերիս մեջ մտնեմ էլի։ Այո, պատրաստ։ Վեճ պատրաստ եք։ Այո։ Հլվիրապ ապե։ Վա ինչ եք անում հլվիրապ ապե։ Ոյ, Ախ չի։ լավ էլի, ինչը։ Այդ քեզի որ զանգում եմ խիչ ես եկանում։ Զարատ կես նստել եմ։ Ինչ է զարատ կետ։ Այսօր լսել եմ ինձ Դավոյի դորջարից էսի, չէ։ Եղբայր մի խփեք, կնոջը անարմար է, մի խփեք, կնոջը չի կարելի։ Որալը ձեռդ քաշայի կոնյակի տեղը չայ խմող արա։ Դավաճանում ես։ Կյանք, չէ։ Ինչը չորա, թեվդ կջարդի։ Մի արա ցավը տանեմ, մի արա կին արմատա նուրբ հա կջարդվի։ Ձեռդ քաշի ռայսեի տակից ակնոց առնող։ Ուշեմ լսեք դավաճան, թեվդ քիչը կջարդը մորա։ Եկեք դրսում զրուցենք, հա, եկեք դրսում զրուցենք։ Արա այս այդ դնովի շրամը իսկական շրամ կսայթեն, նորա մեկ հավաքի քեզ։ Ուշեմ այդ դավաճան, մենք իրարը չենք եղավ, դով այստեղ։ Վինոննի վաչիրան օփելա։ Դենից մեջ այդ մուտպակա դերիցը դուսարի խոսանք։ Չամ ինչ ալ լուսավոր շնորհակալ եմ։ Երեխեք ջան, սյուսկա ջան, կարանք շարունակենք նկարահանումը։ Այո, ես պրոֆեսիոնալ եմ եւ կնկարվեմ։ Okay, դե ուրեմն գնաց, Ռեքա։ Ես ինչ դավաճանում ես։ Ախի։ Ինչ դավաճանում ես, ախի։ Շնորհակալություն, շարունակենք, հաջորդ ստորին պատկերացնենք աղջիկը եկել է ընդունվել աշխատանքի ստրիպտիզ ակումբում։ Բարև ձեզ։ Ես եկել եմ ձեզ մոտ աշխատանքի ընդունվեմ։ Պարզա, ցավը տանեմ։ Նայ մեր մոտ ոնց է։ Տրուբի վրա պետք է պարես։ Հա, գիտեմ։ Ուտագլոր։ Էդ էլ գիտեմ, հա։ Ուղղակի ինձ շատ գումար ա պետք, էլի, ու շտապ ա պետք։ Այդ գումարը ես համաձայն եմ, ես ուզում եմ ձեզ մոտ պարեմ։ Հասկացա, նա էլ նոմա դեպքեր, որ աղջկան վերցմեն, մտնում են պրիվատ սենյակ։ Դու կպատրաստ ես դրան։ Հա, ես տանը փորձել եմ, տենց առանձին սենյակում փորձել եմ, ստացվել ա։ Գումար ա պետք, էլի շտապ։ Նայ, ըլլմա լիքը լկտի մասա գալի, պորճեր են գալի, որ բրեձ աղջկաս ես կպրշկում են բանասմեն, արի գնանք հյուրանոց բանման կեթաս հետները։ Հա, ես գումար ա պետք, էլի, ես ամեն ինչի համաձայն եմ, էլի խնդրում եմ։ Նա այդ լկտի մասան տենց օբշի, մենակ քեզ վերցնում են, մտնում են կուպե, դու կմտնես հետները կպարես տգլոր։ Հասկացանք, ասեցի, այո, փող ա պետք, չեք հասկանում։ Լավ, ցավը տան, ուրեմն դու ընդունված ես աշխատանքի, բայց մի հատ ինձ ասած եմ, ինչի համար է քեզ փող պետք։ Ուղղակի ընկերս ինձ ուրիշ տղայի հետ ա բռնացրել։ Հիմա փող են հավաքում, մի հատ սուրպրիզ առնեն, որ սիրտը շահ եմ, էլի։ Բերել մտի մի հատ պրիվատ։ Մտի։ Մեր հաջորդ ստորին փողոցում։ Խնդրում եմ, էլի ցավը տանը մի վարքյան, էլի մի վարքյան սպասի ասեմ։ Լավ, լսի, հոգնել եմ արդեն, ոչ մի բան մի աս, անընդհատ նույն բանն ես ասում։ Անընդհատ նույն բանն ես ասում, չեմ ուզում քեզ Խնդրում եմ, էլի մի վարքյան կանգնի ասեմ, Չեմ ուզում քեզ ընդհանրապես լսեմ, անընդհատ նույն բանն ես ասում։ Վերջին անգամ եմ ասում։ Անընդհատ, որովհետև նույն բանն ես ասում, ինչքան կարելի է նույն բանը ասել, երկու կանգար հետևիցս եկար, չեմ ուզում քեզ լսեմ, չես հասկանում։ Վերջ անգամ եմ ասում։ Ասա։ Ես դեպը բռնում է հային թուրքին վրացուն։ Անընդհատ նույն բանն ես ասում, ինչքան կարելի է նույն բանը ասել։
Եվ մեր վերջին ստորին։ Որը ես ինչ շալվար արա։ Որը ես ինչ սարոշկա արա։ Որը ես ինչ լիպչիկ արա։ Որը ես ինչ մայկա արա։ Որը ինչ կոշիկ արա։ Շնորհակալություն բեմում Stories Edge-ն է, ձեզ թույն տրամադրություն։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից Պոնչ Զիրոյան եւ մեր աղջիկները իհարկե ձեր ծափարությունները շնորհակալություն բարձր ծափարությունները Քանի որ այսօր հունվարի 12-ն է կրկին ուզում եմ շնորհավորել բոլորին հին նոր տարվա կապակցությամբ եւ իհարկե ուզում եմ ողջունել նրանց, ովքեր հիմա տանը նստած հեռուստացույցի առջև, բայց ասում են այն հին նոր տարվա սեղանը չլիներ, այն տոլման, այն բլինչիկը, որ ստեղ այնտեղ առաջարկում էին, ասում են, չէ, սոված չեմ։ Մի խոսքով ողջույն բոլորին։ Ինչպես շատերը գիտեն, ես Չարենցավանից եմ, կինս Երևանից է, մենք արդեն մոտ 3 տարի է ամուսնացած ենք ու այս տարի որոշում ենք որտեղ դիմավորել ամանորը, որոշում ենք գնալ Բալի, հետո որոշում ենք գնալ Գոա, նույնիսկ որոշում ենք գնալ Ֆինլանդիա, որովհետև որոշել է ամեն դեպքում ձրի է, Տարբերակ էի մտածում նույնիսկ գնալ իմ հայրական տանը նոր տարին դիմավորել, կնոջս ասացի, ասեց շատ լավ բան ես մտածել, կակրած մամայից շատ եմ կարոտել, արի գնանք Հրազդանում նշենք նոր տարին, իրավիճակը իհարկե փրկեց մամայից շատ եմ կարոտել արտահայտությունը, որովհետև շատ տրամաբանական է, եթե քո ամուսնու բեմական անունը Չարենց է, ոչ թե Հրազդ, դա նշանակում է, որ ես ուղղակի Չարենցավանից եմ։ Մի խոսքով մենք ընդունեցինք շատ դժվար որոշում ու որոշեցինք նոր տարին դիմավորել տանը։ Թեթև, բոլորի նման։ Այնքան թեթև, որ այսօր հունվարի 12-ն է, բայց մենք մինչև այսօր ուտում ենք գնաց ապրանքները, այո, ես գնել էի, կինս պատրաստում էր, ավելի շուտ պատրաստվում էր, որովհետև այն ինչ գնել էի արդեն պատրաստի էր։ Գիտեք, այն առաջվա այն հին նոր տարվա համն ու հոտը չի մնացել, երբ որ այդ խոհանոցում այդ թողբո, այդ եռուզերը, երբ որ ամեն ինչը տատիկն էր պատրաստում, մաման էր պատրաստում, հիմա ամեն ինչ պատրաստ ենք գնում, այն ժամանակվային, որ մենք սպասում ենք, երբ ենք մենք լպստելու այդ միքսերի այդ էրկատը, հիմա լպստողներ չկան, վերացել են լպստողները։ Մի բաննա, մնացել անփոփոխ այն ժամանակ մամատ էր ասում կանֆետներին չկպնես, մանդարինին ձեռ չտաս ու քեզ տալիս են սենց այդ բաստուրմայի ծերերը, սուջուխի ծերերը, հիմա էլ նույնը կինս ասում կանֆետներին ձեռ չտաս, մանդարինին չկպնես ու էլի տալիս են այդ բաստուրմայի ծերերը, ու սենց չամանը սենց հանում է սենց վատ, ես իմ ինչա կեսը սպիտակ է ջիլերն ասես գցում ես բերեն Կանջվում ես, այդ ժամերով, սենց ուզում ես ծամ ես, բան մեկ էլ նայում ես շունը ժպտալով սենց նայումա վրե։ Ես չեմ հասկանում, երբ է գալու այդ ժամանակը, երբ որ տան տղամարդը նորմալ բաստուրմա կարողանա ուտի։ Բայց առևտրի ընթացքում ես իրոք համոզվեցի, որ կանայք գին գցելու վարպետներն են։ Երբ որ կինդ մոտենում է սենց ամենաթույն, ամենաախորժալի, ամենահյութալի պամիդորին, ասում է ինչքան է կիլոն, վաճառողին ասում է 2000 դրամ ու ինքը սենց վերցնում է, մեկը սենց են, բիցես մի տեսակ խիա սենց լղկած սպրտնած, զգացիք չէ, արդեն 300 դրամ իջավ, բայց վաճառողին կին է, ինքը այդ պոնտերը գիտի, չի անցնում, մի կոպետ չի իջնում, լավ գոնե 1008-ով, ձև չկա, 1009-ով, ասում եմ չէ, 2000 ու վсё, որտև 1009-ին վրա է նստած,
ֆրազան միշտ լսում ենք ու կինդ ասում է լավ 3 կիլո կշռի ու դու ասես կողքից ասում ես բայց շատ թանկ է չի չավ դաժե 100 գրամ հələ թող դնի շատ վստահ ու վաճառողին 3 կիլո կինդ ասես վերցնում ամենամեծ պամիդորը ասես դնում է տոպրակի մեջ այ հիմա 3 կիլո ու դու սենց առևտու առած գալիս եք տուն ու որպես կանոն միշտ մի բան մոռացած եք լինում ու որպես կանոն դա միշտ լինում է լիմոնը ու դու նորից սենց այդ ցրտին սենց հոգնած անհավես պետքա սենց հագնվես գնաս լիմոն առնելու գիտեք բիզնեսի տարբեր ձևեր կան բայց կա բիզնեսի մի հատ ձև որը ես իրոք չեմ հասկանում երբ որ սենց մի հատ փոքրիկ սենց տուփ ա դրած վրան սենց մի 15 հատ լիմոն ու վերջ ու մի հոգի սենց կանգնած նայում է Երբ անցնում ես ինքս ես կանգնած նայում, անես լավրությունն է, որ ինքը լիմոն չի ծախում, լիմոն է նայում։ Ես կանգնած նայում։ Ես չեմ հասկանում, իրանց ստավկենուն վրա է մրսասների թե թեկիլա խմողների։ Մրսասները տունը պարկած են, թեկիլա խմողներն էլ դժվար գումի շուկայեն ու գլով անցնեն։ Իրանց ստավկեն մեր նման հոգնածների վրա է, որ մենք ես գնանք մենակ լիմոն առնելու։ Մենք տղամարդիկս միշտ դժված ենք, մանավանդ նոր տարվա օրերին, մեզ միշտ չեն թողում, մենք մոտ գանք այդ ամանորյա սեղանին, այդ տոնական շքեղ սեղանին, երբ որ տանը հյուր չկա, մեզ ուրիշ ափսեներով են հաց տալիս։ Մենք օգտվում ենք սովորական անձեռոցիկներից, այն անձեռոցիկները, որ այս սենց սարքած, սենց ափսեների կողքը դրած է շատ մեծ, որ այնքան սիրուն է, որ ուզում ես էդ ուտես։ Այնքան մեծա չես հասկանում, այդ ուտելուց հետո սրբվելու համար, թե լողանալուց հետո սրբվելու համար։ Այդքանը հերիք չի, մեզ նույնիսկ այդտեղ հաց չեն տալիս, մեզ խոհանոցում են հաց տալիս։ Ու ես ուզում եմ, ես երազում եմ, երբ է մեր տուն հյուր գալու, որ ես օգտվեմ այդ ամեն ինչից, այդ սպասքից, այդ շքեղությունից։ Ու երբ որ գալիս են հյուրերը, բայց մենք այդտեղ ենք դժվում, որովհետև երբ որ հյուրերը շատանում են ու աթոռները արդեն պակասություն անում, գնում են խոհանոցից են վատ տաբուրետկեքն են բերում ու դու որպես տանտեր նստում ես այդ վատ աթոռի վրա։ Ու սկսում ես ինչ անել, արա ասում ես դա չկա նոր տարի է, սպասի ինգերներիս հետ խմեմ։ Ինչ է սկսվում ստեղ, սկսվում է քո ու կնոջդ հայացքներով խոսակցությունը։ Որովհետև երբ որ տունը մարդ չկա ինքը հանգիստ կես, էս մի արա, այն մի արա, էսի սենց արա, էսի ինենց արա, գժվցնում է, բայց երբ որ գալիս են հյուրերը, սկսվում է ամեն ինչ միջանցքից, սկսվում է հայացքներով ու շշուկով են, որ պալտոն վերցնու չես ֆայնում, բայց երբ որ դուք արդեն նստած եք սեղանին, դու սեղանի էս գլխում ես որպես տանտեր, ինքը սեղանի մյուս ծայրում է, որտև խոհանոցին պետք է մոտիկ լինի, որ գնա գա, մնում է մենակ հայացքը։ Երբ որ դու ասում ես, կնիկ մի շիշե լողի բեր, ու ինքը սենց նայում է քեզ ուղիղ, բայց ընթացքում նաև նայում է բոլորին, որ հանգարց, եթե մեկը ֆիքսի, մի անգամից սենց շուտը։ Ասում ես կյանքս երևի չլսեցիր, ասում եմ մի շիշե լողի բեր, գնում է սենց խոհանոց, վերցնում է շիշը, սենց շատ գեղեցիկ, շատ բարի ժպիտով գալիս է, ու շատ ուժեղ սենց օղին դնում է սեղանի։ Անուշ լինի։ Ու դու սենց դու սենց քեզ են, որ ասում են ժողովրդական լեզվով էշի տեղ դրած, աշխատում ես, որ ձեր հայացքները չխաչվեն, վերցնում ես հեռախոսդ ու սենց ծիխարի, սենց թեքում ես էկրանը դնում ես սեղանին, որովհետև էսա SMS է գալու, SMS-ը երբեք չի ուշանում, SMS-ը գալիս է։ Ու կրկին օգնության է գալիս հայացքը, որ Յանի նայի հեռախոսիդ բան եմ գրել, կարթա բան, դե դու գիտես արդեն, սենց մի 2 րոպե ոտդ կախ ես, սկսում, որ հյուրերը չհասկանան, բայց բոլորը արդեն հասկացել են, որ դուք շփվում եք հեռախոսներով, սենց վերցնում ես, սենց մոտիկ ես պահում դեմքիդ, որ ոչ մեկ չտնա ու գրածը այդքան մի խմացրու մարդկանց ավտոյով մարդ կա բան, ասում ես իսկականից, ընկերոջդ ասում ես, ախպեր, այսքան խմեցիր, ավտոյով ես, կարող է տաքսի կանչենք, ասում է, չհասկացա, բա կնիկս ինչի համար է, գիտես, սենց աչքերը սուրել է, հետս բերեմ ձեր տուն, բերել եմ, որ այսօր ինքը քշի, ես խմեմ, ինքը քշի։ Բայց Բայց հավոր, ավելի լավ չի դու տենց ծխված քշես, քան հետո ավտոդ ծխված տենաս։ Մի խոսքով, մի բան եմ ուզում ասել, ինձ թվում է բոլորիս հետ է դա եղել, երբ որ ձեր տուն մանավանդ հունվարի 1-ին գալիս են ամուսիններ,
հերու բարեկամ, հերու ծանոթ են, որ զարմանում ես ինչի են եկել մեր տուն ու շատ երկար մնում են։ Ահա որ երկար են, որ մի հատ պահ է գալիս, որ sense պրոսա տուպը տելևիզոր եք նայում, բան չկա խոսալու, չգիտես ովքեր են։ Ասում ես ընկերներս երբ են գալու, սրանք կֆայման կգնան երևի, գալիս են ընկերներդ իրանց կանանց հետ ու այս տղամարդս ես մի քիչ այս կողմ աթոռով քաշում, sense տեղը առաջարկում, ինքն է արդեն տանտեր է, կինը վերակենում, սկսում է կնոջդ օգնել, խոհանոց տանել, բերել, բան սեղանը թարմացնել, այդ նշանակում է, որ իրանք էլ դեռ շատ երկար են մնալու, մի խոսքով ասածս ինչ է, չեմ ուզում ձեզ զզվսնեմ։ Լավ մնացեք, շնորհավոր հին նոր տարի, շնորհակալություն։ Դե ինչ, հաջորդ համարն եմ ձեզ ուզում ներկայացնել։ Ջան, կուլիսներում խնդիր կա էլի։ Ուրեմն Մաշան ու Պոնչը մի քիչ շատ են կերել այս նոր տարուն։ Ու մնացածը տրորում են։ Այդ երկար կտևի, Գրիգ ջան, ինչ ես առաջարկում։ Դրա համար պետք է մի քիչ ցինիկանաս։ Ցինիկանամ։ Հա։ Գրիգ ջան, Ջիմ Քերին է, Միստր Բինն է, Ժիրինովսկին է, վերջը ով եմ, որ ցինիկանամ։ Չէ, այդտեղից ոչ մեկ չես, բայց արի իրար հետ ցինիկանանք։ Ես Ժիրինովսկին եմ։ Հասկացա, ուրեմն ես Միստր Բինն եմ, վատ։ Իրար հետ ցինիկանանք։ Ժողովուրդը համաձայն է, ցինիկանանք։ Միասին ցինիկանանք։ Women's Club-ում։ Բայց ես առաջին շարքում առավել քան լուրջ հյուրեր եմ տեսնում։ Ես հասկացա, որ դու երկու միկրոֆոնով ես դուրս եկել, ուրեմն ինչ-որ մի բան։ Չէ, փակագծերը բացենք, ասենք նախ, որ դահլիճում կա 2 աշխարհի չեմպիոն, պատկերացնում եք։ Վաու, բրավո։ Դուշան Երիցյանը։ Զիդանն ու Ռոնալդինյոն։ Հասկացա։ Լավ, 2 աշխարհի չեմպիոն ըստ հերթականությամբ ներկայացնենք, այստեղ է ուրեմն 2001 թվականի ըմբշամարտի աշխարհի չեմպիոն Վաղինակ Գալստյանը, բարձր ծափարիչն ներկայացնում փոխանցեմ միկրոֆոնը հունա ռոմեական ըմբշամարտի 2001 թվականի աշխարհի չեմպիոն, ո՞նց եք, ինչպես եք։ Շնորհակալություն, լավ։ Կարիերան ավարտելուց հետո գլխավոր նպատակը սպորտսմենի համար ո՞րն է։ Ծառայել սպորտին, կառույցին, սպորտային։ Այսինքն նոր սերունդներ աճեցնել։ Նոր սերունդ դաստիարակել, անել ամեն ինչ, որպեսզի խնդիրներ չառաջանան սպորտում։ Շատ լավ։ Ես նաև տեսնում եմ վետերան մարզիկների, այո, ֆեդերացիայի նախագահ Արսեն Բադալյան, եկեք ծափարենք, վետերան։ Բարերեք օձես։ Խնդրեմ Արսեն ջան, ոտքի կանգնես, եթե վետերանները նման տեսք են ունենում, ես ուզում եմ վետերան լինել։ Դե գիտեք։ Շատ լավ։ Դրա համար էլ ընտրել են։ Ովքեր են վետերան մարզիկները, ավարտած կարիերան, թե վիրավորված ավարտած եկել են։ Առավոտը որ չեն կարող նորմալ վեր կենան, քայլեն։ Թեթև sense ցավալի մարզիկները։ Չէ, զուտ տարիքայել ինչ որ։ Իսկ ինչպես է անցնում վետերանների առօրյան, պարապում են, փորձում են, ինչեր են անում վետերանները։ Իմ առօրյան որ տեսնեք, ընդհանրապես չեք մտածի որ վետերանների ինչ որ է։ Դուք եկել եք ստեղ մնացած վետերանները, ինչ են իմանում։ Մնացածները թող պատասխան տան։ Ես եկել եմ իրեք փոչեք ցինիկանալու։ Դու իրանք պատասխան տանես, այքես բան։ Չէ, կուզեի ասեի որ բացի աշխարհի չեմպիոնից դահլիճում նաև մեր երակի Եվրոպայի չեմպիոն, աշխարհի արտաթե մեդալակիր Կարմեն Ացականյանն է։ Ծափարություններ։ Ծափարությունները, այո։ Իդեպ եւ այո, Սամվել Գևորգյանը, Հայաստանի Բշամարտի ֆեդերացիայի փոխնախագահ, վաստակավոր մարզիչ։ Դու ըմբշամարտը կարելի է չէ, վստահ կարելի է ասել, որ Հայաստանում շատ լավ վիճակում է մնացած մեր մարզաձևերի համեմատ։ Միշտ հաջողություններ ենք ունենում։ Այստեղ է նաև էլի սպորտաձև կա, որ մենք իրականում ուժեղ ենք, ես հիմա վստահ եմ, ով չի ֆիքսել, ասենց շատ բարձր կլինեն ծափարությունները, այստեղ է նաև 2009 թվականի աշխարհի ծանրամարտի չեմպիոնուհի Նազիկ Ավդալյանը, բարձր ծափարենք։ Մեր ծափարությունները ձեզ Նազիկ, աշխարհի չեմպիոն, Եվրոպայի կրկնակի չեմպիոն։ Ինչպես ես Նազիկ։ Լավ եմ, շնորհակալություն։ Ինչ կենես հիմա։ Հիմա տունն եմ։ Հենց հիմա։ Թարգել ես, սպորտը թարգել ես։
Ինչով ես զբաղվում։ Թողել եմ տնային տնտեսուհի եմ, հիմա կարելի ասել։ Տնային տնտեսուհի։ Ավելի բարդ գործով Ինձ ազբաղված։ թվում է ավելի դժվար չի Նազիկ ջան։ Ավելի ծանր։ Այո, ընդեղից Այնքան դժվար է, որ այս տարիքից որ մտածեի այդքան դժվար է, չէի թողնի ծանրամարտը։ Բրավո, բրավո։ Իրոք բարդ է։ Հիմա տանը գրտնակ եք բարձրացնում sense մաքսիմում։ ծանր գրտնակներ են Նազիկ են ստանում։ Դե ծանրամարտը թե մենակ պետք է ծանրոշտ լինես, տնային տնտեսում համար պետք է ամեն մասնագիտության տիրապետ ես։ Դա է բարդությունը տնային Բայց դուք ծանրամարտ եկել եք թեթև ատլետիկայից, ընդամենը 2.5 տարի պարապելուց հետո դուք դարձել եք աշխարհի չեմպիոն։ Դե հիմքը կար, հա, 3 տարի ու կես հետո։ Դե նես չի որ շատ է։ Բրավո, ամեն դեպքում բրավո։ Դե ակրոբատիկայից հետո ուզում էի մնալ։ Խոնարհվում եմ։ Իրոք որ բրավո։ Երկու ծանրամարտներ։ Նազիկ ջան, բոլորս հիշում ենք, ինձ թվում է, երբ որ դու դարձար աշխարհի չեմպիոն, Կարեն Գիլոյանի լեգենդար այդ խոսքերը, կեցես, Նազիկ, այդ արտահայտությունները, միշտ երբ որ մենք քեզ տեսել ենք էկրանում, միշտ եղել է Գիլոյանի ձայնը։ Հետաքրքիր է սպորտից հետո էլի քեզ ուղեկցում է Գիլոյանի ձայնը։ Քեզ անսովոր է, էլի։ Արորյայում, ասենք, հաց է սարքում, կեցես, Նազիկ։ Աղը մի քիչ է, Նազիկ։ Ուղեկցել ինչ առումով, մեկ-մեկ որ կարոտում եմ սպորտը, զանգում խոսում եմ իր հետ, բան իր ցենը կարոտում եմ, էլի, այդպես ասած, որ ուզում եմ սպորտի հետ նորից մտածեմ, որ դեռ սպորտսմեն եմ, մարզիկ եմ, որովհետև իրոք շատ դժվար է սպորտը թողնելը, ամբողջ կյանքում սպորտի մեջ Գիտեք, իմիջայլոս այսօր ուզում ենք հրավիրենք, զանգեցինք, ասաց ժելեզնա ոտսկում եմ, սանատորիայում հանգստանում։ Անկեղծ։ Գիտես, ինձ թվում է նենց է գոռաց 2009 թվին, մինչև հիմա չի հանգստացել, հանգստանում է։ Իսկ Նազիկ ջան, մի հատ լեգենդար հարց, ես հենց նոր էդի հիշեցի, այդ ինձ թվում է շատ են քեզ հարցել, իսկականից օգնում է, որ կողքից այն ձգե, այդ օգնում է, իսկ տրեյները որ կողքից ասում։ Ձգե, այդ օգնում է։ Տարբեր մարզիկներ տարբեր ձև են ոգևորվում։ Դուք եք եղել։ Հրե ասում է ձգե չէ, հրե։ Պոկե։ Մի քիչ լուրջ ասած, այդպես տարբեր ձև են մարզիկները ոգևորվում, մարդկա սպասում է այդ մարզիչի խոսքերին, մարդկա ընդհանրապես չի լսում դա, բայց մարզիչները ինքնըստինքյան ասում են դա, որովհետև մտածում եմ, որ այդ պահին մարզիկներին դա իրոք կօգնի։ Բայց այդ գյումրվա ասել այնքան համոտով, ինձ թվում է, որ կողքից ինձ էլ լեննականի բարբարով ասեն, ես եկը բարձրացնեմ, այդ ձևի վախից, ձգե։ Հիմա այսպեսի մի պրովոկացիոն հարց, հիմա որն է ավելի ուժեղ սպորտաձև, ծանրամարտը, թե ըմբշամարտը։ Իմ համար ծանրամարտը, անկեղծ։ Բայց ինչի։ Չէ, իրականում երկուստ էլ այսօր մեր հենակետային մարզաձևերն են, որովհետև ինչպես գիտեք մեր Սիմոն Մարտիրոսյանը այս տարի ապացուցեց, որ երկրագնդի ամենաուժեղ մարդկանցից մեկն է, աշխարհի չեմպիոն դարձավ։ Չէ, ինձ համար այնքանով, որ ես ծանրամարտ բառը ավելի հեշտ եմ ասում, սրտ այդքանով։ Ըմբշամարտ։ Այստեղ մի բան կա, չի կարող միշտ նույն սպորտաձևը ամենաուժեղը լինել, դա սերնդափոխություն է տեղ ունեմ, ժամանակ առ ժամանակ պետք է մի քիչ էլ կարելի ասել հանգստանան, որ նորից։ Բա ոնց է, որ միշտ նույն սպորտաձևը ամենաթույլն է, Նազիկ։ Չէ, Գրիգի ասած այդ չէր, ինքը ուզում էր ասել ենթադրենք օրինակ ծանրամարտիկը եւ ըմբշամարտիկը վեճի բռնկվեն, ով կհաղթի։ Գրիգը տենց տոնկի դա էր ուզում։ Ընդհանրապես իմ կարծիքով, որ բոլոր սպորտաձևերն էլ վերցնենք, միշտ ըմբշամարտը ավելի ըմբիշներն ավելի ուժեղ են։ Չգիտեմ։ Հիմա օրենքով պետքա դուք էլ ասեք, չէ, ամեն դեպքում Բայց ծանրամարտիկի համար հեշտ է, կարետի վերցնի ծանրաձողը մի անգամից ինչ պյանի Մենք ուզում ենք ի վերջո իմանալ Արդեն պայքարը ծանրամարտի մարզադահլիճում տեղի ունենա, որ այդպեսի բան լինի իրականում մարզիկները իրար դվեճի չեն բռնկվում Հիմնականում պահում են Մենք գիտենք այդ, մենք գիտենք համերաշխությունը սպորտսմենների, մենք այդ ամեն ինչը գիտենք Այո, դրա համար եկեք ծափարությունների ներքո Բարձր ծափարությունների ներքո Հրավիրենք ձեզ բեմը հարթակ Նազիկ ջան, այո, խնդրեմ, համեցեք Եկեք բարձր ավելի ծափար Բարձր, խնդրում եմ, վարակույրները, խնդրում եմ Համեցեք Ավելի բարձր, երկու աշխարհի չեմպիոն Women's Club-ի բեմում Նստեք, միկրոֆոնը Նազիկ ջան
Կարող եք գուշակել ինչ է տեղի ունենալու հիմա։ Ինչ լավ է, չէ։ Ինչ։ Անկախատեսել ենք, մենք Սա միկրոֆոն։ իրականում կաֆե չի։ Դու կաֆե ինչ է։ Իրականում ես հիմա կներկայացնեմ Women's Club-ի բեմում առաջին անգամ ծանրամարտի եւ ըմբշամարտի աշխարհի չեմպիոնները միմյանց հետ կմրցեն ձեռքի ուժ։ Դե մենք բոլորս էլ գիտենք ոնց պետք է ավարտվի, բայց դե ամեն դեպքում տեսնենք։ Այս ջենթլմենության պահերը։ Որպես ջենթլմեն պետքա դուք զիջեք։ Դուք էլ հանկարծ չջարդեք Իսկ մենք բարձր ծափարում ենք այս ընթացքում բայց հաշվենք երևի։ 1 2 3 հաշվի Այո, 1 2 3-ն ենք հաշվում։ Այս պատմական Ուրեմն դուք պետք է ֆիքսեք, մեր ձեռքերը դրենք։ Նիվարկյան կտակ։ Հա։ Նիվարկյան։ Լավ։ Ահա։ Դե մրցավար լինելու է թե չի։ Ես եմ։ Դուք կանոնները գիտեք։ Կանոնները։ Դուք հիմա պետք է ասես դնեք ձեռքը, ֆիքսեք, որ մենք խաղով չանենք։ Ահա։ Հաշել չի կարելի։ Բայց դու ոնց լուրջ ես տրամադրված։ Ամեն դեպքում մրցեք։ Նազիկ ջան։ Ոչինչ, ես ու Չարենցը ես կողմից եթե պետք լինի կօգնենք։ Չէ, կարիք չկա։ Ահա։ Ես շատ Բայց ես ձեռքս բարձրացնում եմ եւ կխնդրեմ ուշադրությունը եւ այստեղ եւ էկրանին։ 1 2 3 Վաղոց կրվես բանկա, խորովենկա։ Շադիր նաժասեղբի սեղբի ապրես, սաղթանակ ապրես նաշկա, բրավո, շատ լավ էր։ Վաղջան, անցել են այն տարիները, սա 2001 թվական պատրասը չէր, գետնեցիր բոլորին ու դարձար աշխարհի չեմպիոն։ Համ քաշդ է փոխվել, համ տարիքն է փոխվել, համ էլի վերջո պայմաններն այն չեն։ Դու հիմա Women's Club-ում ես եւ բնական է, որ պիտի հաղթես աշխարհի չեմպիոն Նազիկ Ավդալյանը։ Նաժան, դու էլ ապրես պատմական հաղթանակիցը գրեթե 10 տարի անց բազուկների զորեղությունը պահպանել ես ու շարունակում ես հաղթել։ Միշտ հաղթես, միշտ հաղթանակներ եմ մաղթում քեզ ու բոլոր հեռուստադիտողներին։ Իսկ այս հետաքրքիր ու գեղեցիկ կատակ մրցամարտը ձեզ համար մեկնաբանեց Կարեն Գիլոյանը Լապլանդիայից ամանորյա բարեմաղթանքներով։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Բրավո։ Կարեն Գիլոյան, Նազիկ Ավդալյան, Վաղինակ Գալստյան։ Վաղինակ Գալստյան, այո։ Նազիկ ջան։ Նազիկ Ավդալյան, Վաղինակ Գալստյան։ Ամեն դեպքում Կարեն Գիլոյանը անբաժանա, մենք հասկացանք Կարեն ձեզանից։ Գիլոյանը ամաչեց, ասի որ ժելերս նա ոսկում, ասաց որ Լապլանդզա։ Իբր Լապլանդզան շատ լավ հանգստանալու գոտի է։ Եվս մեկ անգամ ծափարենք իմիջայլոց դուք կարող եք երազանք պահել երկու աշխարհի չեմպիոնների մեջտեղում եք գտնվում եւ ինչու ոչ կարող է կատարվի։ Եվս մեկ անգամ ծափարում ենք։ Ձեզ հետ ցինիկ անում էին գրիգը։ Եվ Չարենցը։ Շնորհակալություն։ Լուիզա։ Այո, Բարև։ բարև։ Շարունակենք։ Իհարկե։ Մենք շարժվում ենք առաջ եւ այս պահին ես ուզում եմ եւս մեկ հարց ուղղել Լուիզային։ Լուիզա, դու քեզ ուժեղ կին համարում ես։ Իհարկե, ես շատ ուժեղ կին եմ։ Եվ դրա ապացույցն է, որ 4 ամիս է դիմանում եմ այն մի խոսքով չծավալվեմ, դու հասկացար իմ նկատի։ Հասկացա Լուիզա ջան, բայց հիմա դու կտեսնես բառիս բուն իմաստով ուժեղ կանանց։ Կին ծանրամարտիկների մարզման ակումբում Պոնչ, Տոմա եւ Լիլի դիմավորեք։ Position like a dime, boom, flick, on a dick, make them come quick. I be getting money, if you mad, you a bum chick. Rollie on my wrist, walking lick, diamonds twerk quick. When I do a show, got the crowd leaving mosh pits. Լսի, Անուշ, դու գիտես մեր թազա տրեները ով է։ Ես իմ դեռ չեն ասել։ Ասում եմ ինչ լավ է, որ տրեները փոխվել է, թե չէ հին տրեները այնքան էր խփում հետևից, որ ցավից դատարկ մաշուկի մեջ կանգնած էի տուն գնում։ Հալա, ինքը որ խփում էր, դա քեզ դուխ տալու համար էր, որ շտանգան լավ բարձրացնես։ Բա դու շեվոյում որ խփում էր։ Այդտեղ ինչն էի բարձրացնում։ Չգիտեմ, դե մի բան գիտեր էլի որ խփում էր։
Հետո չգիտես տրեյները խփածը օրենք։ Հուսով եմ այս տրեյները այդքան չտես չի լինելու։ Բարև ձեզի։ Ես ընկեր սրունցն եմ։ Բարև ձեզ։ Ես Անուշիկն եմ։ Հաջելի է։ Ես Գայուսն եմ։ Շատ հաջելի է։ Ջանի։ Ուրեմն սորվանից երեխեք ջան։ Ես ձեր շտանգի տրեյներն եմ։ Նես որ ես ձեզ հասցնելու եմ մեծ հաղթանակների։ Բայց այսպես որ ձեզ նայում ենք, չէ՞։ Հեչ ծանրամարտի տրեյների տեսք չունեք։ Իա, թե չէ որ սպյուրքի նախարին նայում եք, այնց բեսամ նախարի տեսք ուներ, հա։ Լավ, ուրեմն չենք շեղվում, միանգամից կպնում ենք շտանկեքին, դավայ, կռանում ենք, կուրս կդ առաջ, Տրեյներ, իսկ ես։ Իսկ դու այդ ոսկա վանդագդ առաջ, քիչը ոսկա վանդագդ։ Տազդ ետես քծում, Դավայ, լավ այդպես, տազդ ետես քծում։ Լավ է։ Մալադեց։ Տազդ ետես քծում, Դավայցը։ Տրեյներ բա ես։ Իսկ դու մի երկու կոբեկ ես ետ կծում, գնում քեզ մի հատ օպերացիա ես անում։ Գնաց, ծառությունը հանում ես դոշի, պայում ես ծառությունը դոշի, քու դեպքում ծառությունը մնում է ձերքերիդ վրա։ Հնում, պայ է, մալատեց։ Տրեյներ, ես էլ բարձրացրեցի։ Քեզ էլ մալադեց։ Դնում ենք շտանգեքը։ Թուլացնում ենք բոլորիս մկանները։ Գնաց, թուլացնում ենք մկանները։ Թուլացնում ենք մկանները։ Տրեյներ, բա իմ մկանները։ 5 դուրույն ենք անում։ Գայուշը ինքնուրույն չի անում։ 5-ը ուրույն անում շատ, դու մի շեղվի։ Տրեյներ, իսկ իմ հաղթելու շանսերը մեծ, ա։ Չէ, քու շանսերը մեծ չի։ Իրա շանսերը մեծ ա։ Մոռանում եք, հա ինչի համար ենք հավաքվել։ Հա, ոնց որ մոռացանք ինչ համար ենք հավաքվել, դավայց է։ Ես էլ մոռացա։ Նայ մոռանում։ Տրեյներ, բայց դուք ինձ թերագնահատում եք, գիտեք, որովհետև ես Եվրոպայում իմ քաշայինների մեջ երկրորդ տեղն եմ ընկել, վա։ Իսկ դու։ Իսկ ես Եվրոպայում ինչ-որ անկապ հյուրանոց էի ընկել, չհասկացա ինչի։ Եվրոպայից հետո ես գնացի աշխարհ։ Իսկ դու։ Իսկ ես Եվրոպայից հետո գնացի Դուբայ։ Աշխարհը Դուբայում է։ Չէ։ Հա։ Իմ աշխարհը իմ միակը Դուբայում էր։ Չեք շեղվում։ Թուլացնում ենք ազդրի մկանները։ Տրեյներ, բա իմ ազդրը։ Մի ազդրի վրես։ Քու ազդրերը արդեն թուլացած է։ Ես քեզի շինելու եմ աշխարհի չեմպիոն։ Իսկ ինձ տրեյներ։ Իսկ քեզ աշխարհի չեմպիոն։ Դավայց է, գնացինք դեպի աշխարհի չեմպիոնություն, դավայց է։ Դե զզված
են։ Աղջիկ ջան, ես չեմ ասկնա, դու չեմ զես սիպտակ նիվա ունենաս։ Սպիտակ նիվա ուզում եմ, բայց կարմիր հետև չեմ ուզում ունենալ։ Իսկ ես միշտ երազել եմ կարմիր հետև ունենամ։ Հիշում ես քեզ ինչ կսեի։ Ինչ։ Ուրեմն փողերով ասում էի հետ գցի օպերացիա արա, ուրեմն փողը ետ ես գցում, քեզ մի հատ լավ դեմ ես գցում ու սաղան գնում ա տեղ եղավ։ Լավի։ Վերջ, համբերությունը սպառվեց, ես գնում եմ ընկերոջս ասեմ։ Ուր կերտաս, հեսա եդևից հետ կուլամ։ Վա։ Լսիլը, սիկ իսկականից ընկեր ունի։ Հա, մի անհասկացող հրեշա։ Կովի թոգաբոր։ Այսինքն տավարի ցավ, էլի։ Որ իմացավ ընկերուհուն կպելեք, այս շտանգան կվերցնի ու կմտցնի, էլ չասեմ որտեղ։ Էնա ասեցիր էլի։ Ցաված։ Լասիլը, սրա անգեր որ գա, կսես որ քեզ էլ եմ էլի չդծրել։ Էսի զուտ պարապմունքները մոտիվացնելու համար ես կենեմ։ Տրեներ, բայց դուք ինչ չեք չտծրել։ Չտծրեք, որ չստեմ։ Չտծրեք էլի։ Լավ էլի, տրեներ, չտծրեք էլի։ Լավ էլի, խնդրում եմ էլի, տրեներ։ Պրինցիպի շտանգի կարերոր հան է։ Շտանգա էլի էսի դժվար է ցավացնի։ Ով արա։ Ուր արա։ Ինչ արա։ Խիարա։ Արա սիգան գետ չէ, սիգ լրիվ շտոգձե կագդան, ես շկան հարց տվեց։ Ինքնա։ Ինքնա։ Արիստե։ Դու ես ճատտացնում ընկերուս թաշին։ Մերնիմ կյանքիդ, ջանիդ խուրբան, ցավիգը դու դեմ, չիգյարդ խմեմ, հոմենակ իրան չեմ ճտծրել, իրան էլ եմ ճտծրել։ Սուտ ասում, ինքը ինչ չի ճտծրել, էդքան էլ խնդրեցի։ Խնդրեմ։ Վերևի թշին չէ, ներքևի թշի, ներքևի։ Խնդրեմ։ Արա, հասկացանք անհասկացող ենք, բայց հո էշ չենք, Արիստե։ Մերնիմ կյանք։ Լսի ինձ։ Ջանիդ նա ինչ եմ անում։ Ցավիգը դու։ Տրեներ, շտանգան մոռացաք բերել։ Կարերը հանի անուշի։ Գնա։ Կարերը հանի։ Բալիկա է, բալիկա։ Եթե համարը ձեզ դուր եկավ, պետք է խնդրեմ, որ եւս մեկ անգամ բարձր ծափարեք, շնորհակալություն։ Շնորհակալություն Quiz Accessorize եւ Jennifer խանութ սրահներին։ Շնորհակալություն բոլոր նրանց, բոլոր մեր գործընկերներին, ովքեր սիրով համագործակցում են մեզ հետ, շնորհակալություն New Yorker խանութների ցանցին, շնորհակալություն Meline գեղեցկության սրահին, մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին, մեր աղջիկների շքեղ դիմահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի դիզայներ ու ոճաբան համբերատար Արայիկ Գաբաջանին։ Դե ինձ սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, եւս մեկ անգամ ուզում ենք շնորհավորել բոլորի անցած տոները, մինչ հանդիպում։ Իսկ մեր հանդիպումը կկայանա Շանթի եթերում ուղիղ 1 շաբաթ անց ժամը ուղիղ 9-ին։